Horizon շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Երեկ Մոսկվայում տեղի է ունեցել Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչներ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի և դեսպան Սերդար Քլեչի հանդիպումը։ Կառուցողական մթնոլորտում կայացած առաջին հանդիպման ընթացքում հատուկ ներկայացուցիչները իրենց նախնական մտքերն են փոխանակել Հայաստանի և Թուրքիայի միջև երկխոսության միջոցով կարգավորման գործընթացի վերաբերյալ։ Կողմերը համաձայնել են շարունակել լիարժեք կարգավորման ուղղված բանակցությունները առանց նախապայմանների։ Երկրորդ հանդիպման ամսաթիվն ու վայրը կորոշվի պատշաճամկետում դիվանագիտական ուղիներով, ասվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրությունում։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը ողջունում է Հայաստանի և Թուրքիայի ներկայացուցիչների միջև Մոսկվայում կայացած առաջին երկխոսությունը։ Մենք ջերմորեն ողջունում ենք հայ-թուրքական երկխոսությունը և երկու երկրների ներգրավվածությունը դիվանագիտության և երկխոսության մեջ։ Միմյանց միջև առկա տարաձայնությունները կարգավորելու համար հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը։ ՆԱՏՕ-ն եւս ողջունում է Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչների միջև տեղի ունեցած հանդիպումը։ Այս մասին Twitter-ի էջում գրել են ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի Հարավային Կովկասում եւ Կենտրոնական Ասիայում մշտական ներկայացուցիչ Խավիեր Կոլոմինան։ ՆԱՏՕ-ն աջակցում է Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորմանը, ինչը կօգնի կայունություն հաստատել տարածաշրջանում։ Մենք քաջալերում ենք Անկարային եւ Երևանին հետագա ջանքեր գործադրել, գրել է Խավիեր Կոլոմինան։ Եվրամիությունը ողջունում է Հայաստանի և Թուրքիայի պատրաստակամությունը աշխատելու երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման և այդ նպատակով հատուկ ներկայացուցիչներ նշանակելու ուղղությամբ։ Այս մասին հայտարարություն է տարածել Եվրամիության արտաքին հարաբերությունների ծառայության խոսնակ Պետեր Ստանոն։ Հատուկ բանակցությունների առաջին հանդիպումը կարևոր քայլ էր դեպի առաջ, և Եվրոպական միությունը կոչ է անում Թուրքիային և Հայաստանին հետագա ջանքեր գործադրել այդ ուղղությամբ։ Հարաբերությունների կարգավորման ուղղությամբ հետագա ցանկացած կոնկրետ քայլ լավ նորություն կլիներ տարածաշրջանային կայունության և հաշտեցման և տնտեսական զարգացման հեռանկարների համար, նշել է Ստանոն։ Արտաքին հարաբերությունների ծառայության խոսնակը ընդգծել է, որ Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորումը առանցքային նշանակություն ունի Եվրամիության համար երկու երկրների հետ նրա փոխգործակցության առումով։ Վարչապետ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության երկաթուղու Երազ Ղադրբեջանի Հանրապետության սահման և Մեղրի հատվածների վերականգնման ծրագրի աշխատանքների արդյունավետ իրականացման նպատակով աշխատանքային խումբ ստեղծելու մասին որոշում է ստորագրել։ Աշխատանքային խմբի ղեկավարին հանձնարարվում է Երամսյա պարբերականությամբ վարչապետին ներկայացնել տեղեկատվություն աշխատանքային խմբի կատարած աշխատանքների մասին։ Աշխատանքային խմբի ղեկավարը նշանակվել վարչապետի խորհրդական Արտաշես Թումանյանը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի դելիմիտացիան չի վերաբերում Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը, տարեկան ամփոփիչ ասուլիսի ժամանակ ասել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Ասուլիսի մանրամասները մեր մոսկովյան թղթակից Վահե Ավանեսյանի տեսանյութում։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն ամեն տարվա սկզբին ամփոփում է անցնող տարվա գլխավոր իրադարձությունները։ Այս տարվա ասուլիսն անցնում էր ոչ սովորական ձևաչափով, այլ այսպես ասած հիբրիդային ձևով։ Լրագրողների մեծ մասը ասուլիսին հետևում էր առցանց։ Փոքր թվով լրագրողներ ամեն երկրից մեկական հոգի հրավիրվել էին այստեղ դահլիճ, որպեսզի հնարավորություն ունենան հարցեր ուղղել Ռուսաստանի արտաքին գործերի նախարարին։ Հայաստանին անդրադարձ եղավ մի քանի անգամ հայ-ադրբեջանական, ինչպես նաև հայ-թուրքական հարաբերություններին վերաբերող հարցերը պարզաբանելիս։ Սերգեյ Լավրովը համոզված է, սահմանային միջադեպերը Ադրբեջանի և Հայաստանի միջև կանխելու համար միակ ելքը սահմանազատման և սահմանագծման գործընթացը սկսելն է։ Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների Սոչիում կայացած հանդիպումը հույս է տալիս, որ համատեղ հանձնաժողովը շուտով կձևավորվի։ Ղարաբաղի տարածաշրջանին և կարգավորման խնդիրներին չի վերաբերում, դա զուտ երկկողմանի խնդիր է, որը մենք արդեն մոտ 1 տարի առաջարկում ենք սկսել մշակել՝ սահմանազատման և սահմանագծման հանձնաժողով ստեղծելով դրա համար և առաջարկելով մեզ որպես խորհրդատու այդ հանձնաժողովում, հաշվի առնելով, որ Ռուսաստանի Դաշնության գլխավոր շտաբը և այլ կառույցներ քարտեզներ ունեն, որոնք արտացոլում են խորհրդային միության ձևավորման տարբեր փուլերը և դրա վարչական սահմանների և միութենական հանրապետությունների միջև սահմանների փոփոխությունները։ Հենց երեկ ես այս թեմայով շփվել եմ իմ հայ գործընկերոջ հետ։ Կողմերից կան համապատասխան առաջարկներ, քանի որ հանձնաժողով ստեղծելու համար առաջին հերթին պետք է պայմանավորվել, թե ինչ պայմաններով։ Այդ պայմաններն այժմ քննարկվում են, այնտեղ տարաձայնություններ կան։ Սերգեյ Լավրովը հստակեցրեց, որ Հայաստանի արտգործնախարարի հետ իր վերջին շփումները նոր առաջարկների հետ էին կապված, որ հայկական կողմը ներկայացրել է Ռուսաստանին։ Ռուսաստանն էլ իր հերթին նրանք կհամաձայնեցնի ադրբեջանական կողմի հետ, և այս ամենը հանձնաժողովի աշխատանքների մեկնարկին է միտված։
Կրկնեմ, որ տարաձայնություններ կան, թե ինչ պետք է արվի, որպեսզի այն սկսի գործել։ Դժվար կլինի այս թեմայի քննարկման ընթացքում մենք համոզվեցինք, որ հավանաբար օպտիմալ կլինի ստեղծել այդ հանձնաժողովը դրա օրակարգում ներառելով առաջնահերթ լուծում պահանջող հարցեր։ Տարածաշրջանային մյուս գործընթացներին Ռուսաստանը նույնպես ակտիվ ներգրավված է։ 3+3 ձևաչափին իրենք միշտ կողմ են հանդես եկել, հույս ունենալով, որ ընդհանուր հետաքրքրության հարցերն այստեղ լուծում կգտնեն։ Վրաստանին բերել այս ձևաչափ Ռուսաստանը չի կարող, քանի որ ռուս-վրացական ուղիղ դիվանագիտական հարաբերություններ գոյություն չունեն։ Այստեղ միջնորդության հույսը մյուս երկրների վրա է։ Իսկ ահա հայ-թուրքական հարաբերություններում Ռուսաստանը գործուն դերակատարություն ունի, և նրա միջնորդությամբ է այսօր Մոսկվայում կայացել բանակցությունների առաջին հանդիպումը։ Թուրքիան և Հայաստանը նշանակել են իրենց հատուկ ներկայացուցիչներին, Ռուսաստանն օգնել է նման որոշմանը հասնելուն։ Մենք շատ ուրախ ենք, որ առաջին հանդիպումը տեղի է ունենում Մոսկվայում։ Մեր դերը հանգում է այն բանին, որ օգնենք ուղիղ երկխոսություն սկսել։ Հույս ունեմ, որ դա հաջող կլինի։ Սերգեյ Լավրովը թուրքական կողմից միայն մեկ հարցում դժգոհություն հայտնեց, ասելով, որ Թուրքիայի նախագահի օգնականը բավական անհասկանալի հայտարարություն է արել Ղազախստանում հապկուժերի կիրառման վերաբերյալ։ Ռուսաստանը պարզաբանումներ է պահանջել թուրք պաշտոնյայի արտահայտության վերաբերյալ։ Դիվանագիտական լեզվից եթե թարգմանենք, Ռուսաստանը Թուրքիային այսպիսով ասում է, որ հապկի հարցում ձեր կարծիքը մեզ չի հետաքրքրում։ Վայավանիսյան, Մոսկվա, Շանթ Նյուզ։ Ղազախստանում խաղաղապահների օպերացիան ցույց տվեց, որ ՀԱՊԿ երկրները կարող են միասին ապահովել կազմակերպության ողջ տարածքի անվտանգությունը և կայունությունը։ Այս մասին հայտնել է ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը Ռոսիա 24-ի հաղորդման ժամանակ, պատասխանելով այն հարցին, թե ինչ ենթադրություններ կարելի է անել Ղազախստանի դեպքերից հետո։ Զասը նշել է, որ Ղազախստան խաղաղապահներ ուղարկելը իրականացվել է ճիշտ ժամանակին։ Ղազախստանի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևի դիմումը համապատասխանել է երկրում ստեղծված բարդ իրավիճակին։ Իրականում այնտեղ կային պետությանը, դրակայունությանը և տարածքային ամբողջականությանը սպառնացող իրական վտանգներ, ուստի ՀԱՊԿ-ի խաղաղապահների մուտքը արագ իրականացվեց, նշել է Զասը։ Նա հավելել է, որ Ղազախստանում անկարգությունների հետ կապված իրավիճակը փոխվում էր ամեն օր, սակայն դրանում որոշակի շրջադարձային պահ է եղել երկիր խաղաղապահների մուտքից հետո։ Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի հարավային ռազմական շրջանի ավելի քան 1500 տանկիստ մարտական հրաձգության վարժանքներ են անցկացնում Հայաստանի Ռուսաստանի Դաշնության ռազմաբազայի, ինչպես նաև հարավային Օսիայի, Ղրիմի, Դաղստանի, Ադղիայի, Ինգուշիայի և այլ տասնյակ զորամասերի զորավարժարաններում։ Այս մասին հայտնում է հարավային ռազմական շրջանի մամուլի ծառայությունը։ Տանկիստները կրակային խնդիրները կատարում են մարտավարական խմբերում, որոնք նախատեսված են հակառակորդի պաշտպանության ճեղքման և հաջող հարձակման զարգացման համար։ Բացի այդ, տանկիստները կատարելագործել են թիրախների խոցման հմտությունները փակ կրակային դիրքերից մինչև 6 կիլոմետր հեռավորության վրա։ Տանկային սորաբաժանումները օրվա ցերեկային և գիշերային ժամերին մարտ վարելու և պաշտպանական մարտավարություն են մշակում։ Զորամասերի տանկային դասակների մարտական ներդաշնակեցումը կշարունակվի մինչև 2022 թվականի փետրվար։ Սպիտակ տունը առանց ապացույցներ ներկայացնելու կանխորոշել է Ռուսաստանի, Ուկրաինա, այսպես ասած, ներխուժման ժամկետները։ Ամերիկյան վարչակազմի ներկայացուցիչ Ջեմ Սակիի խոսքով այն կարող է սկսվել հունվարի կեսերից մինչև փետրվար։ Մենք անհանգստացած ենք, որ Ռուսաստանի կառավարությունը ներխուժում է նախապատրաստում։ Մենք դա տեսել ենք նախկինում, այն մեզ հիշեցնում է 2014 թվականը, երբ դիվերսիոն և տեղեկատվական գործողություններ էին իրականացվում Ուկրաինային մեղադրելու արևելյան Ուկրաինայում ռուսական ուժերի վրա հարձակումներ նախապատրաստելու և հակառուսական ռազմական ծրագրերի մեջ, ասել է Սակին։ Նրա խոսքով Ռուսաստանը կարող է նման ներխուժման պատրվակ ստեղծել։ Վաշինգտոնում Ռուսաստանի դեսպանատունը Սպիտակ տան հայտարարությունները Ուկրաինա ներխուժման ժամկետների մասին կեղծ և տեղեկատվական ճնշում է անվանել։ Նյու Ջերսիի նահանգապետը արտակարգ դրություն է հայտարարել կապված կորոնավիրուսի օմիկրոն շտամի տարածման հետ։ Այս որոշումը թույլ է տալիս պարզեցնել պետական ֆինանսավորման հասանելիությունը։ Այն նաև կտա իշխանություններին իրավունք որոշակի դեպքերում պատվաստման կամ թեստավորման պահանջներ դնելու, COVID-19-ի վերաբերյալ տվյալներ հավաքելու և անհրաժեշտ միջոցներ ձեռնարկելու կորոնավիրուսի տարածումը կանխելու համար։ Արտակարգ դրությունը կգործի 30 օր։ Ընդհանուր առմամբ աշխարհում գրանցված դեպքերի և մահվան թվով առաջին հորիզոնականում շարունակում է մնալ Միացյալ Նահանգները։ Այստեղ գրանցվել է վարակի ավելի քան 66 միլիոն դեպք, մահացել է 872 000 մարդ։
Հայաստանում 3 կատարվել է 5635 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 293 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 5.1%-ը, կա 106 առողջացած, 3 մահվան դեպք։ Փաստացի բուժում է ստանում 4326 մարդ։ Վերջին օրերին կորոնավիրուսի նոր դեպքերի թվի աճի հետ մեկտեղ սկսել է աճել նաև փաստացի հիվանդների թիվը։ Համաճարակային ինչ իրավիճակ է հիմա Հայաստանում և ինչ զարգացումների կարելի է սպասել։ Թեմայի շուրջ գործընկերս Արտակ Հովանիսյանը զրուցել է Հայաստանի առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ Նունե Բակունցի հետ։ Դիտեք հատվածներ զրույցից։ Մի քանի օրում այս թիվը դրական թեստերի տոկուսային առումով կտրուկ կաճեց։ Սրանից ելնելով կարող ենք ենթադրել, որ արդեն մենք գործ ունենք 5-րդ ալիքի հետ Հայաստանում։ Այո, դուք իրավացիք, թիվը աճում է և աճում է բավական առաջանցիկ, բավական արագ թեստերով։ Ինչպես գիտեք, մենք արդեն ուրեմն հայտնաբերվել է Օմիկրոն շտամի առկայությունը Հայաստանում, դեռևս մի քանի բերովի դեպքեր են, բայց այնուամենայնիվ ըստ ամենայնի Օմիկրոնը շարունակելու է ուրեմն շրջանառվել նաև Հայաստանում, և այո, ցավոք սրտի նման է նրան, որ մենք սկսում ենք նոր ալիքը։ Դուք որ նշում եք մի քանի դեպքեր, դա այն տեղեկությունն է, որը մի քանի օր առաջ տրամադրեց առողջապահության նախարարությունը, բայց այդ դեպքում որոնք լաբորատոր սեկվենավորվան ապացուցվել է, որ օմիկրոն է։ Բայց դա չի նշանակում, չէ՞, որ միայն այդ դեպքերն են, և պետք է ենթադրել նաև տարածման արագությունը օմիկրոնի, որ իրականում մենք գուցե շատ ավելի մեծ թվով դեպքեր այդ գործունեն, որովհետև ոչ բոլոր նմուշներն են սեկվենավորվում, չէ՞։ Այո, հնարավոր է, որովհետև բոլոր դեպքերը չեն սեկվենավորվում, այլ սեկվենավորվում են ընտրովիեն դեպքերը, որտեղ ամենայն հավանականությամբ կարելի է ստանալ լիարժեք դեպքատվություն, թե որ տեսակն է շրջանառվում։ Եվ եթե մենք արդեն հայտնաբերում ենք օմիկրոն, դա նշանակում է, որ օմիկրոնը սկսել է շրջանառվել և գնալով կշրջանառվի։ Այդպես է տեղի ունեցել բոլոր այն երկրներում, որտեղ ինքը հիմա կա։ Օմիկրոնը շատ արագ է տարածվում, ի տարբերություն դելտա տեսակի, ինքը տարածվում է շատ արագ, կրկնապատկվում է 2 օրում, տասնյակ անգամներ ավելի արագ է թափանցում մարդու օրգանիզմ, և դրանով շատ ավելի միաժամանակ այսպես արագ աճ է գրանցում, դա է բնորոշ, դեռ մինչև այսօր առկա տվյալներով օմիկրոնին դա է բնորոշ։ Այնպես որ ամեն դեպքում ելնելով շրջակա այլ երկրների արդեն իսկ գոյություն ունեցող իրավիճակից, մենք պետք է հասկանանք, որ օմիկրոնը տարածվելու է և շրջանառվելու է նաև Հայաստանում։ Այո, կարող ենք ասել, որ սպասվածից կամ կանխատեսվածից ավելի շուտ սկսեց 5-րդ ալիքը, որովհետև որոշակի այսպես միջին պարբերականություն կար, հա, 4-5 ամիսը մեկ այդ գագաթները ֆիքսվում էին, հիմա կարծես այդ ներքևի հատվածը ավելի կտրուկ է թեքվում, և մենք ավելի այսպես նեղ ալիքի, շուտ եկող ալիքի հետ գործ ունենք։ Տեսեք, ոչ թե շուտ ալիքի հետ մենք գործ ունենք մեր կարծիքով, այլ ուղղակի կարող է տարբերություն տալ օմիկրոնի տարածման արագությունը, որովհետև երբ որ մենք հետադարձ նայում ենք, ապա ժամկետը և իրավիճակը բերում է նրան, որ կարող է աճը կարող է լիներ և պետք է լիներ, քանի որ տոներից հետո վեր սկսել ենք աշխատանքը, հա, սկսել են շփումները, և դա բնական էր, որ որոշակի ակտիվություն պետք է լիներ, գումարած նաև սեզոնային ակտիվությունը, բայց այնուամենայնիվ հնարավորա, որ օմիկրոնը ավելի արագ բարձրանա, ամենայն դեպս այդպես է արել այլ երկրներում, ինքը շատ արագ է աճում, և դրանով այդ թվերի աճը շատ ավելի արագ է տեղի ունենում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 10-ին պայթյուն է տեղի ունեցել Չարենցավան քաղաքի 3-րդ թաղամասի թիվ 20 շենքի բնակարաններից մեկում։ Դեպքի վայրը մեկնել Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության մարզային փրկարական վարչության հրշեջ փրկարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ Այլ մանրամասներ կհաղորդենք մեր հաջորդ թողարկումներում։
Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ, փակ են Ամբերդ ամրոցից դեպի Քարիլիչ տանող, ինչպես նաև Մուսայելյան Կրասար, Ամասիա Բերթաշեն և Ջերմուկ Վայք ավտոճանապարհները. Պարթենյաս Լեռնանցքը դժվարանցանելի է, իսկ ցորսիչով բեռնատարների համար անհրաժեշտ է կիրառել անվարժխտաներ։ Բքի պատճառով դժվարանցանելի են Ապարանի, Արագածի և Ամասիայի տարածաշրջանների միջհամայնքային ավտոճանապարհները։ Հանրապետության մի շարք մարզերի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մեր կասարույց։ Ստեփան Սմինդալլարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։